Անատնից եւ առհասարակ ինչ ակնկալիքներ ունեք եկել եք այստեղ դեսպանին եք դիմել այս օրերի ընթացքում մենք դեսպանի անտարբերությունն ենք տեսել տեսեք ակնկալիքը շատ պարզ է հավատարիմ մնալ այն արժեքներին որոնք իրենք տարիներ խոսում էին որ պրոպագանդում են որ դավանում են որ այդ արժեքների համար են այստեղ եւ այդ արժեքների պաշտպանության համար են Հայաստանում շատ պարզ անել այն եւ հավատարիմ մնալ այն խոսքերին գործով ապացուցել այդ հավատարմությունը այսինքն եթե ժողովրդավարական արժեքները խարխլված են եթե բռնություններ են կիրառվում եթե մարդու իրավունքները համատարած խախտվում են դրանց մասին առաջին իրենք պիտի բարձրաձայնեն ինչի՞ չեն բարձրաձայնի գործընկերներս արդեն նշեցին առաջնահերթությունները այլ են կարծես երկակի ստանդարտները եւ աշխարհակաղակական շահերը այս պարագայում ժողովրդավարությունը եւ մարդու իրավունքները ստորադասում են բայց իրենք այնուամենայնիվ կարծես թե իշխանությունների կողքին են այն իշխանությունների կողքին ովքեր ամեն օր խոսում են ժողովրդավարության մասին դե ես դա բնորոշել եմ օյուղային ժողովրդավարություն իրենք այստեղ հիմա պաշտպանում են օյուղային ժողովրդավարությունը այլ ոչ թե ժողովրդավարական իրական արժեքները որովհետեւ եթե այդ արժեքների պաշտպանությամբ զբաղվեին իրենք ժոպե առաջ չէին վարանի իրենց քթի տակ եղած ապօրինությունները բռնի բիրտ ուշ կիրառելը հաղորդ ցուցարարների նկատմամբ առաջինը կլինեին որ կդատապարտեին